որ այսօր ոստիկանությունը հասարակական կարգը չի պաշտպանում։ Նախորդ քիչերս նշում էր, որ ստիպած է լինելու թեպոս ֆիզիկական ուժ գործադրել է պաշտպանել հասարակական կարգը։ Այն է պատճառը, որ այս պահին ձերս հարցը անտեղին է, եւ այդ հարցին ես չեմ էլ պատրաստվում պատասխանել։ Դուք նշում եք, որ հավաքը խաղաղ բնույթ է գրում առայժմ, չնայած անօրինական։ Այդ պահանջը ինչ որ ընտրվել, մենք պահանջի հետ գործ ունենք, միգուցե արտարացի է իհարկե։ Բայց ճանապարհը, որ իրանք առաջնորդվում են, ճիշտ չի։ Երեկել եք դանշում եւ ոստիկանությունն անցավ գործողությունների հարցը դրանով։ Բացարձակ գործողությունների չի անցել, գործողությունների անցել այն ժամանակ, երբ որ այլոց իրավունքները եւ ոտնահարվում են։ Այսինքն այս պահին չեն ոտնահարվում այլոց իրավունքները։ Ես ոտնահարվում եմ եւ ձեզ դրաման եմ հարցում, ինչու ոստիկանությունը մի քայլ ուժություն ունենք եւ ուժեր եւ միջոցներ ունենք։ Սակայն չենք անում, որտեւ երեք խոս տվեցի, որտեւ մենք միշտ մեր խոս տվածը պատերում ենք, Չէ, այն խախտումների մասին, որոնք տեսանելի չեն ձեր, չեմ էլ պատրաստվում ես պահին լուսաբանել։ Երբ որ քարեր են կուտակվում եւ այլն, եւ հետո դրանք գալիս են դեպի ոստիկանները, լրագրողներին բանին ծեցելով, այդ փաստերը ծառայական քննություն անցկացում բոլորին, երբ որ դեռ աս աղջիկն է հայոց։ Պարոն Պողոսյան, հենց ձեր գործընկերները ձեզ փոխանցեցին, որ վերևում տրոլեյբուսները ցանցված կանեն, այսինքն դա հենց հասարակական կարգի խախտում չէ, դրաման հարցը, ինչու ոստիկանությունը չի խախտում, այդ որ ասում են ոտնարում են այլոց իրավունքները, նաև դա այլոց իրավունքների ոտնարման ձևերից մեկն է։ Ոչինչ էլ չի փոխվել, երեկ մենք խոստովեցինք, որ մենք հատուկ միջոցներ ուշ չենք գործադրելու, փորձում ենք պայմանավորել մարդկանց հետ, որովհետև գիտակից մասան միտինգ անող երիտասարդների մեջ բավականին շատ է, ինչու՞ չէ, նաև կան հասակով մարդիկ, կենսապորձովան։ Կարծում եմ, որ այդքան խոհեմություն կգտնեն, կհասկանան, ինչ տարբերություն 200 մետր են կոմանց կասնել իրենց դայնացավալ միջոցառումը թեստը։ Պարոն Պողոսյան, ինչքան եք համբերելու, ինչքան կարող եք սпасել դուք։ Այնքան ինչքան։ Ինչքան եք որոշել։ Спасибо.